Շողակաթի եթերում մշակութային ազդագրի շաբաթվա ամփոփիչ թողարկումն է։ Բարև ձեզ։ Նախորդ մշակութային շաբաթվա ամենահետաքրքիր ու կարևոր կողմերի մասին ենք խոսելու առաջիկա րոպեների ընթացքում։ Այսօրվա թողարկման մեջ տեղ կտաս թեմաների մասին նախ համառոտ։ Մարտիրոս Սարյանի 1967 թվականին շահագործման հանձնված տուն թանգարանի եռահարկ շենքը բարձրացել է ևս 1 հարկով։ Մինչ թանգարանում հիմնանորոգման աշխատանքներ են տարվում, վարպետի աշխատանքները մինչև գարնանվերջ ժամանակավոր կցուցադրվեն մայր ծերագրատանը։ Պարկապզուկ շոտլանդական կիսաշրջած գեստով տղամարդիկ և հագիս կոչվող ուտեստ։ Այս ամենը Շոտլանդիայից Հայաստան է հասել հատուկ այսօրվա համար։ Արդեն 15 տարի է շոտլանդացի բանաստեղծ Ռոբերտ Մերսի ծննդյան օրը Երևանում նրան նվիրված երեկույթ է անցկացվում։ Ստեղծագործական արհեստների մի շարք տեսակներ դուրս են մղվում մեր իրականությունից։ Հայաստանում ձեռքի աշխատանքը գնահատողների գնահատականությունը ցածր է։ Ստեղծագործական արտադրության զարգացումը խթանելու նպատակով անցկացվում է ավանդական արհեստների զարգացման ընդհանուր հարթակ նախագիծը։ Ինչ քրքեր են այսօր լույս տեսնում Հայաստանում, ո՞ր ստեղծագործություններն են հայտնվում մեր հրատարակչությունների ուշադրության կենտրոնում։ Այս հարցերի պատասխանը մեր նոր խորագրում։ Երկխոսություն հավերժի հետ։ Այս խորագիրն է գրում այն գեղանկարչական ցուցահանդեսը, որը տարեվերջին մայր ծերագրատանն է բացվել և կտևի շուրջ 5 ամիս։ Ներկայացված է Մարտիրոս Սարյանի ավելի քան 30 աշխատանք։ Վարպետի տուն թանգարանում հիմնանորոգման աշխատանքներ են տարվում և այն փակ է, բայց այցելուների հետ կապը չկտրելու համար որոշվել է Սարյանի աշխատանքներից որոշները ներկայացնել ժամանակավոր ցուցադրությամբ։ Մատենադարան ոտք դնելիս ճեմասրահում առաջին աչքի է զարնում երկխոսություն հավերժի հետ խորագիրը գրող ցուցանակը, որն այցելուին ուղղորդում է դեպի նվիրատվությունների սրահ։ Դեկտեմբերին այստեղ բացվեց Մարտիրոս Սարյանի կտավների ընտրանոց ցուցադրությունը։ Ընտրանիում տեղ են գտել դիմանկարների, նատյուրմորտների, բնանկարների, ինչպես նաև ջրանկարների, գրքերի նկարազարդումների նմուշներ, որոնք մշտական ցուցադրության էին դրված Սարյանի տուն թանգարանում։ Անշուշտ մեր քաղաքը զրկված չէր Սարյանին տեսնելու, որտեվ հայտնի է, որ ազգային պատկերասրահում կան հրաշալի երկու դահլիճներ Սարյանական, որտեղ իսկապես նրա գլուխգործոցները կարելի է տեսնել, բայց եւ այս ցուցահանդեսը ունի մեծ կարևորություն մեզ համար, որովհետեւ հաստորեն ներկայացված է ընտրանին Սարյան տուն թանգարանի հավաքածուի հետաքրքրությունը կա, մեծ հաճույքով դիտում են ցուցադրությունը եւ նկատում այդ ուրեմն մեր միջնադարյան արվեստի կապը Սարյանի արվեստում շատ հետաքրքիր դիտվում են նա որպես ժառանգորդը այդ ավանդների շարունակողը զարգացնողը 1911 թվականի այս լուսանկարն արվել է վարպետի Եգիպտոս կատարած ճամփորդության ժամանակ Բազմաթիվ իրերի հետ միասին Սարյանն այնտեղից տուն է բերել նաև դիմակներ, դրանցից մեկը տեղ է գտել այս ցուցափեղկում։ Մարտիրոս Սարյանի տուն թանգարանի հավաքածուի մի մասը թանգարանի շենքի հիմնանորոգման աշխատանքների հետ կապված պահպանության է հանձնվել Մատենադարանին։ Իդեպ Մատենադարանի պատմության մեջ սա առաջին դեպքն է, երբ գեղանկարների ցուցադրություն է կազմակերպվում։ Այս ցուցադրությունը նկարչի ժառանգության հիմնական մասի հետ մինչև 2014 թվականի մայիս ամիսը կհանգրվանեն Մատենադարանում։ Մինչև տուն թանգարանի նորոգման ավարտը։ Սա Սարյանի տուն թանգարանի 4-րդ հարկն է։ Այս հարկի ավելացմամբ ըստ էության լուծվում են թանգարանի համար կենսական նշանակության խնդիրներ։ Ունենալու ենք լրացուցիչ դահլիճ, որը լինելու է բազմաֆունկցիոնալ։ Այսինքն դահլիճ, որտեղ կարելի է անցկացնել միջոցառումներ, առանց խանգարելու նկարներին կարելի է նաև օգտագործել ժամանակավոր ցուցադրությունների համար առանց դեմոնտաժ անելու, ասենք, հիմնական ցուցադրությունը։ Առանձին հատված էլ կհատկացվի աշխատասենյակներին, իսկ նախկին աշխատասենյակները կծառայեն արդեն պահոցներ։ Նախկին պահոցում երաշխավորված չէր կտավների անվտանգ պահպանությունը։ Նախատեսված է նաև կցակառույցի դեմոնտաժը և տեխնիկական նկուղի կառուցումը։ Եվ այդ տեխնիկական նկուղի վրա նորից պետք է կառուցվի Մեմորիալ Սարյանի հյուրասենյակը, որը մոտ 50 քառակուսի մետր լրացուցիչ տարածք է թանգարանի համար։ Դա կլինի մեր հուշային արդեն ցուցադրության համար տարածք։ Արդեն ավարտին են հասնում հուշանվերների վաճառքի սրահը եւ հանդերձարանը։ Տուն թանգարանի նորոգումն իրականացվում է մշակույթի նախարարության աջակցությամբ։
կառույցը նախատեսվում է շահագործման հանձնել մայիս ամսին։ Այն կլինի տեխնիկապես վերազինված ժամանակակից նորմերին համապատասխանող հանգարան։ Անուշ Առաքելյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։ Հունվարի 25-ը շոտլանդացի բանաստեղծ ֆոլկլորագետ Ռոբերտ Բրնսի ծննդյանօրն է։ Նրան նվիրված երեկույթը Շոտլանդիայում և Մեծ Բրիտանիայում վերածվել է ազգային տոնի, և հունվարի վերջին օրերին նշվում է աշխարհի շատ երկրներում, որտեղ Միացյալ Թագավորությունը դեսպանություն ունի։ Արդեն 15 տարի Բրնսի ընտրիք է կազմակերպվում նաև Հայաստանում։ Այդ ընտրիքի ժամանակ բարեգործական հանգանակություն է կազմակերպվում, տիրում է շոտլանդական մշակույթին բնորոշ մթնոլորտ և մատուցվում ազգային հատուկ ուտեստ։ Ազգային ուտեստների և մշակույթի երեկոյի ընթացքում անցկացվեց խաղարկություն և աճուրդ։ Հյուրերի և մասնակիցների տրամադրած տարբեր նշանակության իրերը վաճառվեցին խորհրդանշական արժեքով։ 120 000 դրամով վաճառվեց ծաղկամանով նատյուրմորտը, 85 000-ով գնեցին շոտլանդական նախշով և գույներով շարֆն ու կարմիր փողկապը, 200 000 արժեցավ մի շիշ հայկական կոնյակը։ Միջոցառմանը մասնակիցները վճարում են նաև տոմսի համար։ Ամբողջ հասույթը օգտագործվում է բարեգործական նպատակներով։ Անցյալ տարի հավաքած 7 միլիոնից ավելի գումարով նպաստեցին Գյումրիի անգլիական դպրոցին հորոքմանը։ Դրանից առաջ հայկական ծննդատներից մեկին հատկացվել էին նորածինների խնամքի համար անհրաժեշտ սարքավորումներ։ Այսօրվա համար շոտլանդացի պահարանից հանում են խնամքով պահվող ազգային տարազը, տղամարդկանց գիլտը, տարազի գույներն ու զարդանախշերը փոխանցվում են սերնդե սերունդ և վկայում են այս կամայն տոհմի պատկանելության մասին։ Հատուկ այս միջոցառման համար Հայաստանում էր Կանադայում ապրող և շոտլանդական ավանդույթներն ու պապերի տարազը հարգող Ջոնաթան Ֆերաբին։ Մինչ այս աշխատել եմ Հայաստանում, այստեղ էի նաև Ռոբերտ Բրնսի անցյալ տարեդարձին։ Այս տարի, երբ կազմակերպիչները խնդրեցին գալ, շատ երջանիկ էի վերադառնալ, հանդիպել հին ընկերներին և տոնել այսօրը հայերի հետ։ Պարկապզուկի նվակ, հագիս փուդինգ, շոտլանդական ընտիր պոեզիա և իհարկե վիսկի։ Հենց այսպես են նշում շոտլանդացի նշանավոր պոետի ծննդյան օրը։ Այդ օրը կոչում են նրա անունով, նշում տոնական ընթրիքով, որի ժամանակ ավանդաբար նույն հաջորդականությամբ մատուցվում են բանաստեղծի գովերգած կերակուրները։ Ընթրիքին հաջորդում են շոտլանդական ազգային պարերը։ Հայաստանում Ռոբերտ Բրնսի օրը նշվեց արդեն 16-րդ անգամ։ Կազմակերպիչները ծրագրել էին զուտ շոտլանդական և Ռոբերտ Բրնսի օրվա խորհրդանիշերով երեկո։ Նշանավոր հագիս փուդինգը, որ հատուկ բերվել էր բրիտանական կղզիներից, մատուցեց և պոետի Ձոն Հագիսին բանաստեղծությունն ընթերցեց Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանը։ Ինքնատիպ երեկոն հերթական անգամ վերածվեց ամենամյա բարեգործական միջոցառման։ Բրնսի գիշերը մեծ տոնակատարություն է աշխարհի տարբեր ծայրերում գտնվող բոլոր շոտլանդացիների համար։ Հայրենիքից դուրս սա համայնքային միջոցառում է, որին մասնակցելու համար հավաքվում են ընտանիքներով կամ ընկերներով։ Այստեղ Երևանում այս երեկույթի հիմնական նպատակը բարեգործության համար գումար հավաքելն է։ Հույս ունենք, մի քանի միլիոն դրամ կհավաքվի։ Մեծ նպատակների իրագործման աջուրդին մասնակցեց նաև պատմաբան Հայկ Դեմոյանի խորհրդանշական փոքրիկ նվերը անձնական ֆիլատելիստական հավաքածուից։ 1958 թվականին Խորհրդային Միությունում թողարկված և Ռոբերտ Բրնսին նվիրված նամականիշը գնեց դեսպան Էյվսը։ Իսկ թե ինչքան գումար հավաքվեց այս տարի և ինչ նպատակներով կծախսվի, կորոշվի մի քանի օրից։ Հերմինե Հակոբյան, Գևորգ Ավագյան, Մշակութային ազդագիր։ Վերջին երկու տարիներին անցկացվող մի ծրագրով մեր երկրում փորձում են խթանել ստեղծագործական արտադրության զարգացումը։ Եվրամիության աջակցությամբ Հայաստանում, Վրաստանում և Ադրբեջանում անցկացվում է ավանդական արհեստների զարգացման ընդհանուր հարթակ նախագիծը։ Հայաստանի ծրագրի արժեքը 138 000 եվրո է, որից 108 000-ը տրամադրել է Եվրոպական Միությունը։ Ծրագրի նախաձեռնող կողմը Վրաստանն է։ 10 տարի շարունակ համակարգչի առջև նստելուց հետո Աննա Քոլոզյանը պահեստավորել է իր աշխատանքային գործիքն ու ձեռքն է վերցրել բուրդը թաղիք գործելու։ Թաղիքագործությունը բրդից կիրառական նշանակության իրերի կամ հուշանվերների պատրաստումն է։ Աննան Հայաստանում Գեղարվեստի ակադեմիան ավարտելուց հետո մեկնել է Մոսկվա, ռուսական հեռուստատեսությունում համակարգչային դիզայնով է զբաղվել։ Մուլտիպլիկացիա է սովորել, հեղինակային անիմացիոն ֆիլմեր արել, վերջերս նորից վերադարձել է Հայաստան։ Մի պահ եկավ, ես հասկացա, որ իմ ձեռքերը ուզում են ինչ-որ բան անեն, ոչ թե այդ վիզուալը տեսնել այդ կոմպյուտերի մեջ, կոմպյուտերի դիսպլեյի վրա, այլ
պահանջ ունեմ նյութի հետ շփվելու։ Սկսեցի ինչ-որ բաներ կարել, նույնիսկ արդեն Մոսկվայում սուվինիրներ պատրաստել իմ դիզայնով հնարատ ինչ-որ բաներ ու հանձնել գեղարտական սալոններ։ Հակեք թաղիքի ցողաթափեր ու այլևս դրանցից չեք հրաժարվի, տաք է ու հարմար։ Այստեղ ամեն ինչը բրդից է, հողաթափերը, խաղալիքները, հագուստի նմուշները, անգամ թեյնիկը։ Երեխաների համար հատուկ այնպիսի բրդից է պատրաստում, որ չծակի, հիմա շարֆ է պատրաստում։ Դեռ տարբեր փուլեր են իրար հաջորդելու, հետո հղկվելու է, լվացվելու, մինչև որ կտորի տես կստանա։ Այսպիսի գործունեությունը խթանելու համար անցկացվում է ստեղծագործական արտադրությունների հզորացում Հայաստանում, Ադրբեջանում, Վրաստանում ծրագիրը։ Այն փորձ է օգնելու մետաղագործությամբ, խեցեգործությամբ, ասեղնագործությամբ, գորգագործությամբ ու այլ արհեստներով զբաղվողներին։ Այս գրասենյակում համագործակցելով էկոնոմիկայի, մշակույթի, կրթության և գիտության նախարարությունների հետ փորձում են պետական մարմինների ուշադրությունը հրավիրել ստեղծագործական արհեստների վրա։ Մարդիկ իրենց հմտություններով կարող են ապրուստ վաստակել, միայն թե պետք է զարգացման մեխանիզմներ գտնել։ Ստեղծագործական արհեստների մի շարք տեսակներ անգամ դուրս են մղվում մեր կենցաղից։ Կամաց-կամաց դուրս է մղվում և միայն կարծես թե նմուշները պահպանվում են թանգարաններում, բայց շատ երկրներ, զարգացող երկրներ, իրենց ոչ միայն զարգացող երկրներ, նաև զարգացած երկրներ, իրենց բնակչության մեծ քանակությունը կարողանում է իրենց հանապազորյա հացը և նյութապես ապահովել և բավականին բարեկեցիկ ապրել իրենց շնորհներով։ Ժառանգաբար փոխանցվող արհեստները ընդհանուր հարթակ, Եվրամիության ծրագրի Հայաստանյան գրասենյակի համակարգող Ռուզաննա Խաչատրյանը պատմեց, որ այսօր դժվար կացության մեջ են Հայաստան եկած Սիրիա հայերը, նրանք սովոր են լավ վարձատրվել իրենց պատրաստած ասեղնագործ սփռոցի կամ ոսկյազարդի համար, Հայաստանում ձեռքի աշխատանքը գնահատողների գնողունակությունը ցածր է, իսկ նրանք, ովքեր գնելու հնարավորություն ունեն, հետաքրքրված չեն ձեռքի աշխատանքով, շուկաներ են անհրաժեշտ մեր վարպետների համար։ Մի քանի ստեղծագործողների գործեր այս գրասենյակի աջակցությամբ ներկայացվել են Միլանի միջազգային տոնավաճառին։ Փայլուն օրինակը բնականաբար դա Իտալիան է, որովհետև Իտալիայում պահպանվել է, կան հատուկ, ասենք, տարածքներ, որտեղ գիտես, այստեղից կառնես միայն ապակի, այստեղից կառնես միայն փայտ, այստեղից կառնես ձեռագործ, միտեղից կաշի եւ այլն եւ այլն։ Եվ դրանք մինչեւ այսօր դադարձել են արդյունաբերական ճյուղեր։ Կարևորը ես չեմ, կարևորը Մարաշն է, ասում է այս գրասենյակի հետ համագործակցող Մարինե Պողոսյանը, մասնագիտությամբ ֆիզիկոսը, գիրք է հրատարակել Մարաշի ասեղնագործության մասին։ Բարդ տեխնիկա ունի։ Ֆիզիկոս ասեղնագործողի համար Մարաշի ասեղնագործության մեկ նմուշ ավարտին հասցնելը նույնքան ուրախալի է, որքան որևէ բարդ խնդիր լուծելը։ Ես մի մարդ եմ, այդ կարևոր չի, այսօր կամ վաղը չեմ լինելու, սա պիտի մնա, ու սա պետք է, որ նախ հայերը ճանաչեն, մեր ունեցածը ճանաչենք, և պետք է աշխարհին իմաց ծանոթացնել, աշխարհում չկա։ Մարինե Պետրոսյանն անհանգստանում է, հանկարծ ուրիշները չյուրացնեն մեր պատմական ասեղնագործությունը, կարծում է, որ այն պետք է գրանցել ՅՈՒՆԵՍԿՕ-ի գրանցամատյանում որպես հայկական։ Առանց այն էլ շփոթում են, կարծելով գերմանական են, նա բոլորին պարզաբանում է, հենց Մարաշն է ժամանակին կոչվել գերմանիկ։ Սա արդեն ոչ մի կերպ գլխի չէ կընկնի, թե ինչ է։ Գլխի ընկնելու համար պետք է կարդալ կից գրությունը։ Ծաղկի թերթեր են փայտի վրա։ Մասնագիտությամբ ճարտարապետ Էդիթ Սիմոնյանը զբաղվում է ծաղկի թերթերի կոլաժային դրվագումով։ Որոշել եմ ծաղիկների թերթիկներով մանրանկար անել, սկսել եմ դրանից, մեր դասական Գրիգոր ծաղկողի ծերունի մանրանկարները տենց ծաղիկների թերթիկներով, հերթով հավաքելով արեցի, հետո ինքը արդեն իմ ինտերպրետացիան է։ Ավանդական արհեստները զարգացման ընդհանուր հարթակ, Եվրամիության ծրագիրը մոտենում է ավարտին։ Մեկնարկին արհեստների միջազգային փորձագետ Ինդրեասեն Վենկատչելումն ասաց, որ նախագիծը խնդիր ունի ոչ միայն ցուցադրել արհեստները, այլև նպաստել մարդկանց բարեկեցությանը, տարածաշրջանի ազգությունների փոխմբռնմանը։ Աննա Թամրազյան, Վարդգես Մանուկյան, մշակութային ազդագիր։ Մշակութային ազդագիրը նոր խորագիր է սկսում, որը կարծում եմ առավել շատ ընթերցասերներին կհետաքրքրի։ Այսուհետև մենք պարբերաբար կներկայացնենք մեր երկրում լույս տեսնող նոր գրքերը։
Շարքի առաջին մասում ժանրային ու թեմատիկարումով միմյանցից տարբեր 3 գրքի կանդրադառնանք։ Դրանք են Եպիփան Կիպրացու բնագրերը Հակոբ Քյոսեյանի աշխատասիրությամբ, Ֆրանսիս Սքոթ Ֆիջերալդի Մեծ Գեցբին և Ահմադու Կուրումայի Վայրի կենդանիների քվեարկությանը սպասելիս գրքերը։ Մեծ Գեցբի վեպը ամերիկացի գրող Ֆրանսիս Սքոթ Ֆիցջերալդի գլուխգործոցն է։ Այն համարվում է ամերիկյան գրականության ջազի դարը բնորոշող ստեղծագործություն։ Այդ ժամանակաշրջանը, որ ընդգրկում է առաջին աշխարհամարտի ավարտից մինչև 30-ականների մեծ ճգնաժամի տարիները, իր անվանումը ստացել է հենց Ֆիցջերալդից։ Վեպը 20-րդ դարում անգլերեն գրված 100 լավագույն գրքերի ցանկում զբաղեցրել է երկրորդ տեղը։ Առաջին անգամ լույս է տեսել 1925-ին։ 2013-ի վերջին այն նոր թարգմանությամբ տպագրվել է նաև Հայաստանում։ Նոր հրատարակությամբ Մեծ Գեցբին արդեն կարելի է ձեռք բերել Երևանյան բոլոր գրախանութներում։ Գիրքը 500 օրինակ տպականակով լույս է ընծայել Զանգակ հրատարակչությունը, վեպը թարգմանել է Սոնա Սեֆերյանը։ 2013 թվականի ընթացքում ամբողջ աշխարհում հետաքրքրություն առաջացավ Մեծ Գեցբի ստեղծագործության նկատմամբ, մասնավորապես դա նշանավորվեց ֆիլմի էկրանիզացմամբ, և մեր հրատարակչությունը ցանկացավ վերահրատարակել Մեծ Գեցբին, այս անգամ արդեն նոր ձևավորմամբ, շապիկի ձևավորումը օգտագործվել է 1925 թվականին առաջին անգամ լույս տեսված երկնային աչքեր, ուրեմն Ֆրանսիս Կուգայի նկարը։ Լույս է տեսել Ահմադու Կուրումայի Վայրի կենդանիների քվեարկությանը սպասելիս վեպը։ Աֆրիկյան ամենահայտնի ֆրանսագիր գրողներից մեկի անունը Հայաստանում քչերին է ծանոթ։ Կուրուման հայտնի է գրելու իր առանձնահատուկ եղանակով։ Նա վեպ է ներմուծում աֆրիկյան բանահյուսությունը և բանավոր պատումի ավանդույթը։ 1998-ին Ֆրանսիայում լույս տեսած գիրքն արդեն թարգմանվել է ամերիկյան և բրիտանական անգլերենով։ Հայերեն թարգմանված առաջին վեպը թարգմանիչ Նունե Աբրահամյանի նախաձեռնությամբ լույս է ընծայել Արաքս հրատարակչատունը։ Հայ ընթերցասերին հնարավորություն է տրվում ծանոթանալ Կուրումայի Սև մարտամակի մասին պատմող ամենահայտնի և ինքնատիպ ստեղծագործությանը՝ Վայրի կենդանիների քվեարկությանը սպասելիս վեպին։ Այն արդեն հասանելի է Երևանի բոլոր գրախանութներում։ Ահմադու Կուրումա Վայրի կենդանիների քվեարկությանը սպասելիս Facebook-յան էջում գիրքն արդեն ունի 1500-ից ավելի հայ երկրպագու, ում հետաքրքրել է Աֆրիկյան Երևակայական Հանրապետության բռնապետի որսորդ և ռազմիկ նախագահի կյանքի պատմությունը։ Քաղաքական ինտրիգը վեպի թեմաներից մեկն է միայն։ Եթե դուք սիրում եք տարաշխարհի երկրներում թափառումների և արկածների պատմություններ, ուրեմն այս գիրքը ձեզ անկասկած կհետաքրքրի։ Եթե հետաքրքրված եք աֆրիկյան ամենատարբեր ավանդույթներով, ամուսնական սովորույթներով, դարձյալ այս գիրքը կհետաքրքրի ձեզ։ Եվ եթե հետաքրքրված եք հետգաղութային տեսությամբ, հետգաղութային գրականությամբ և ինքնության խնդիրներով, որ այդ գրականությունը արծարծում է, ուրեմն այս գիրքը դարձյալ ձեզ համար է։ Փիլիսոփայական գիտությունների դոկտոր Հայագետ Աստվածաբան Հակոբ Քյոսեյանի աշխատասիրությամբ լույս է տեսել Եպիփան Կիպրացու ճառերը։ Եկեղեցու պատմությանը և հայրախոսական ժառանգությանը վերաբերող փաստական հարուստ նյութ ներկայացնող գիրքը տպագրվել է Մայրաթորի հրատարակչական բաժնի նախաձեռնությամբ։ Այս հատորը եզակի նյութ է ուսումնասիրողների համար, քանի որ ներկայացնում է հունարեն բնագրով անհայտ գործ։ 4-րդ դարում ապրած քրիստոնյա եկեղեցու նշանավոր հայր Եպիփան Կիպրացու աշխատությունները հայտնի են միայն հայկական ձեռագրերի շնորհիվ։ Նրա ճառերի և մյուս Պանարյոն աշխատությունների մասին հիշատակել է պատմահայր Խորենացին։ Գրքի ներածականում հեղինակի աղբյուրագիտական ուսումնասիրությունն է մի քանի ձեռագրերի հիման վրա կազմած քննական բնագրի մասին։ Այն հնարավոր է ձեռք բերել Մայրաթորի երկու գրատներում, որոնք գտնվում են Էջմիածնում, Մայրաթորի տարածքում և Երևանում, Ամիրյան 11 հասցեում։ Այստեղ կան բազմաթիվ սուրբ գրային աստվածաշնչական ապոկրիֆներ, պարականոններ, որոնք մեզ անհայտ են այլուստ, ուրիշ տեղերից անհայտ են, և բացառապես վկայված են Եպիփան Կիպրացու այս հատորի մեջ, այս ճառերի մեջ։ Ուշագրավի հատկապես Մասիս Սարի վերաբերյալ վկայությունը, որտեղ ասված է, որ Նոյի տապանը հանգչել է հենց Մասիս լեռան վրա, որը գալիս հաստատում է Երիշեի առարծոց մեկնության մեջ եղած վկայությունը։ Հերմինե Հակոբյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային ազդագիր։ Գտնվել է Հովանես Այվազովսկու ծովային պեյզաժ ղրիմում կտավը, որը 2013 թվականի դեկտեմբերին ամանորյա երեկույթից հետո անհետացել էր Ղրղզստանի կերպարվեստի ազգային թանգարանից։ Այն վայրում, որտեղ հայտնաբերվել է կտավը, այժմ քնչական խումբ է աշխատում։ Իսկ թե էլ ինչ հետաքրքիր նորություններ կան միջազգային դրահոսում, կներկայացնենք մեկ տեսաշարով։
Միացյալ Նահանգներում նախատեսում են Մայր Թերեզայի մասին կենսագրական ֆիլմ նկարել։ Դրա արտադրությունը երկու անկախ պրոդյուսերներ են ստանձնել։ Սցենարի հեղինակը մոտ ապագայում նախատեսում է Հնդկաստան մեկնել ու հենց այնտեղ տեղեկություններ հավաքել սցենարը գրելու համար։ Ֆիլմի դեպքերը պետք է զարգանան 1950-ականների Կալկաթայում։ Մոտավորապես պատմվելու է այն մասին, թե ինչպես է միանձնուհին որոշում կայացրել իր ողջ կյանքը Հնդկաստանի աղքատներին ու անօգնականներին նվիրել և ստեղծել միանձնուհիների ժողով։ Իսկ թե ով է լինելու ռեժիսորը և ով է ֆիլմում խաղալու գլխավոր դերը դեռևս հայտնի չէ։ Պրոդյուսերները հուսով են, որ ֆիլմի ստեղծման աշխատանքներում կկարողանան կինոարտադրության հայտնի անունների ներգրավել։ 2015 թվականի մայիսին Կաննի կինոփառատոնում կցուցադրվի Էմիր Կուստուրիցային նոր ֆիլմը։ Այս մասին ռեժիսորը Իտարտասի լրագրողին է հայտնել։ Ֆիլմը «Հարդագողի ճանապարհին» անվանումն ունի։ Ռեժիսորը նախատեսում է այն ավարտել 2014 թվականի վերջին։ Ֆիլմի գլխավոր հերոսուհուն մարմնավորում է Մոնիկա Բելուչին, իսկ գլխավոր դերակատարը հենց ինքը Կուստուրիցան է։ «Հարդագողի ճանապարհին» ֆիլմը պատմելու է մի զինվորի մասին, ով պատերազմից հետո որոշում է վանական դառնալ, իսկ Մոնիկա Բելուչին խաղալու է նրա սիրելի կնոջ դերը։ Ֆրանսիայի Բորդո քաղաքում մինչև 2016 թվականը գինու միջազգային թանգարան է բացվելու։ Այս համաշխարհային նախագիծը գինու պատմությանն ու մշակույթին է նվիրվելու։ Ծրագիրը ստացել է 2.5 միլիոն եվրոյի պետական ֆինանսավորում, ինչպես նաև մասնավոր հովանավորների կողմից 15 միլիոն եվրոյի ներդրում։ Նախատեսվում է ստեղծել թանգարանային համալիր, որը կներառի կոնֆերանս ծրահներ, ստուդիաներ համտեսների համար, լսարաններ, նախատեսված հանդիպումների, ինչպես նաև այցելուների ընդունելության համար։ Նյու Յորքում բացվել է չինացի քանդակագործ Լի Հունբոյի ցուցահանդեսը։ 38-ամյա արվեստագետը ողջ աշխարհում հայտնի է թղթից ֆիգուրներ ստեղծելու հնագույն տեխնիկայի օգտագործման իր իմացությամբ։ Դրանք կարող են փոխել իրենց ձևը, ձգվել և ոլորվել։ Թղթե քանդակ ստեղծելու համար նրանից միջինը 5000 բարակ թուղթ է պահանջվում։ Ես բացահայտել եմ թղթի ճկուն բնույթը, երբ սովորում էի սոսնձել թղթե խաղալիքներ ու չինական լուսատուներ։ Այդ հմտությունները ես օգտագործում էի թղթե ատրճանակի վրա իմ առաջին աշխատանքի ժամանակ։ Այն, ինչ զենք էր և օգտագործվում էր սպանության համար, վերացած խաղալիքի և սարթի, ասել է Լի Հունբոյը։ ԱՄՆ-ի նոր Օրլեան քաղաքի բնակչուհի Հիթեր Հանսենը նկարելու համար վրձինները սեփական մարմնով է փոխարինել։ Նրա համար որպես ներկեծառայում ածուխը, որը նկարչուհին մարմնի տարբեր մասերի օգնությամբ տարածում է հսկայական կտավի վրա։ Հանսենի ստեղծագործելու գործընթացը բավական դիտարժան է։ Նկարչուհու կազմակերպած արտ շոուները մշտապես մեծաթիվ հանդիսատես են ունենում։ Հունվարի 30-ին ժամը 19-ին Մոսկվայի տանը կլինի երեկո նվիրված գեղանկարիչ, կինոյի և թատրոնի նկարիչ, անիմատոր Վալենտին Պոտպոմոգովի 90-ամյակին։ Վարպետի կյանքի ու ստեղծագործության մասին կպատմի նրա այրին։ Եթե չհասցնեք ներկա լինել այս հուշ երեկոյին, ապա դրա մասին պատմող ռեպորտաժը կարող եք դիտել արդեն մեր հաջորդ թողարկման ընթացքում։ Իսկ այսօրվա համար այսքանն էինք պատրաստել։ Կհանդիպենք մեկ շաբաթից։